այն հոգևոր նախապատրաստության եւ ինքնամաքրման ժամանակաշրջան է։ Ինչպես Նեցեր Շնորհալի հայրապետն է ասում, ժուժկալությունը բոլոր առաքինությունների ամրությունն ու հիմքն է, որովհետեւ նա, ով իր ներսում ժուժկալ է չարի նկատմամբ, բոլոր տեսակի բարիքներն իր մեջ է կրում, եւ այս է ժուժկալության սահմանումը։ Ժուժկալ լինել ամեն բանի մեջ, որոնցից աստվածային օրենքները հրամայում են հրաժարվել։ Այստեղ ժուժկալ բառը պարզ է, ասենք չափավոր լինել ամեն ինչի մեջ։ Կարևոր չի միայն մեծ պահքին, նաև ամբողջ տարվա ընթացքին փորձենք մենք մեզ աղոթքով մաքրել չափավորության մեջ։ Ամեն բանից կարելի օգտվել, միայն թե պետք է ժուժկալ, ասենք չափավոր լինել։ Բումբարի կենդանի նախորդ չափատորը երեկոյան ժամերգության ընթացքում փակում են բոլոր եկեղեցների խորանների վարակուրիները, որոնք փակ են մնում ամբողջ մեծ պահքի ընթացքում մինչև Սուրբ Հարության ճրագալույցի պատարագը։ Վարակույրը բացում է միայն կարևոր տոների առիթով, երբ մատուցում են Սուրբ պատարագ ծաղկազարդին, ավագ հինգշաբթի ոդնլվայի արարողությանը, ինչպես նաև Սուրբ Գրիգոր Լուսավորչի մուտքը վիրապ, Սուրբ Աստվածածնի ավետման Տիարանթարաչի տոներին, եթե դրանք ընկնում են մեծ պահքի օրերի ընթացքին, եթե համընկնում են այդ օրերը, այդ օրերին էլ բացում են վարակույրները։ Հոգի առավել է, քան զմարմին, այսինքն հոգին ավելի կարևոր է, քան մարմինը։ Այս ըմբռնումով է, որ պահքը սահմանվեց։ Պահքը Քրիստոսի եկեղեցու կյանքի կարևոր երևույթներից է։ Ինչպես մարմնի համար հիվանդությունն է կործանարար, այնպես էլ հոգու համար մեղքը։ Եվ հոգին մեղքի հիվանդությունից բուժելու միակ միջոցը պահքն է։ Պահքի նպատակը ապաշխարանքը, զղջումը, մեղքից ազատվելու ճիգն է։ Մեծ պարոզաշրջանում մեր ուշադրությունը կենտրոնացնենք մեր իսկ հոգիների վրա։ Օգտագործենք ամեն միջոց եւ մեր կյանքը նվիրենք աղոթքի, բարեգործության եւ վկայության։ Մեր շուրթերը պարզապես միայն չվկայեն, ոչ էլ արդասանեն գեղեցիկ խոսքեր, բարի ցանկություններ եւ աղոթքներ իբրև ոդարավորներ, այլ մեր իսկ պարքով ու գործով արժանանան կոչվելու Աստծո զավակներ, այլով Աստվածաշնչի պատգամները մեր ամենօրյա կյանքում ոչ թե խոսքով, այլ գործով։ Աստված իր վրա հույս տնողներին ազգվացնում և չանգացնում և մաքուր նկարագիր է կերտում, փոխելով սրտով հարուստ և դեմքով զվարթ մի նոր արարածին։ Այսինքն եթե յուրաքանչյուրս մեր հույսը դնում ենք ոչ թե մարդկանց վրա, որոնք ժամանակավոր են, այլ մեր հույսը դնում ենք Աստծո վրա և մեր Աստծո տված խելքով ու խղճով շարունակում է մեր կյանքը, այդ դեպքում Աստված բոլորին այդ մարդկանց երջանգացնում է ու նրանց նկարագիրը փոխում է դարձնելով զվարթ, ուրախ արարածին։ Նա մեզ ստորացնող մեղքերից, կրքերից և ցանկություններից ազատում է, որ մենք լինենք լույսի որդիներ։ Առանց Աստծո կյանքը մութ է։ Աստծո թվերի տակ ապրել հավիտենական ապահովություն է մեզ համար, որովհետև նա է բոլոր բարիքների աղբյուրը։ Ես իմ խոսքը ավարտում եմ Պողոս Առաքյալի այս գեղեցիկ խրատով, որ ինքը ուղղել է բոլոր ժամանակների սերունդներին, ժամանակ չկա։ Եվ հիմա կլսեք, թե ինչքան ժամանակակիցը 2000 տարի արտասանված Պողոս Առաքյալի այս հրատը։ Հոգով ընթացեք և մարմնի ցանկությունը մի կատարեք, քանի որ մարմինը հոգու հակառակն է ցանկանում, իսկ հոգին մարմնի հակառակը։ Աստված ձեզ օրհնի և բավական մնա և ուշ դա, որ կարողանաք այս մեծ պահքի շրջանին մաքրվել թե հոգեպես և թե ֆիզիկապես, և կարողանաք ուժ առնել շարունակելու ձեր կյանքը, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Okay.
Onu biliyor tabii. Kerelman yok için. Geri geçme. Hani Geri var mı? Fana kalsın, yasam korktum. Ege gerek anlar, her yer bilirsen. Boş ver, gel ver. Olur, tamam, pek olur. Hadi şu direk, şu direk. Kolar, mek masa eski olmaz. Mek masa eski olmaz. Tu kal eski olmaz. Ege korit, fanı meçi yere bak. Eski olmaz. Kolar. Eski olmaz, eski olmaz. Havak yok, eski olmaz. Ulan, bu serek anlar, ulan. Havak. Yegu şu dere. Os kovas yegu. Gel lan. Aşko mantı, aşko mantı. Tiki var ki kesko meke bu videoyu meçi fırska. Yo, şaka. Hadi hiç bir denek sen sere. Nara tunar bir dese sağ ol. Hayır, yegu. Hayır, mer bir dese, okey? Kişmiyet getir, o desin. Որդեմ ամեն անգամ փարի կոր դնես ասված ու կյանքդ 10 տարիով գավելցնեմ ես վստահ եմ ադիգա այո դիգին մագին եւ դիգին սոսին ամեն տարի ենք բարեկենտանին այս բարեկենտանին ճաշը կպրազմագերբեն ասվածել են օրտնե որպեսի մշտապես իրենց կրբանը բարբվին է ասված ավելիով լեցնե իրենց կրբանը որովհետեւ ասված գսե աչո բորդաս է ցախովը գրի երտա Yani hiç biri arnaz, yani layık bittas. Dur borustana. Ben gelmem ki sen ar yev dur. Hoş, dur biri borustana. Az da hoş kayne bu biri tak. Hoş de, antat mıdır tek sana almasın. Şuna kaçın da zi, süz işte, tekin ne? Kodur çoğumur, kolega kaysor. Aysmer kiragüne tablotin. Oknağana lalı, borbisi renkiniz pari kurtları kadarın. Asucu hamar, aşkadir, nabir bil, genişanage, Աստուծո սերը բայելը Աստուծո սերը բայելը գնեշները առողջ մնան շատ կարևոր է ասիկա այսօր բարեգենտանը ուտել խմելու օր է վաղը 40 օր շարունակ կնակ ցեզի զսպել չափի մեջ է լալ եւ ուտելիքի եւ աղոթքի տեսակետեն մաքրվեք ձեր մեղքերը մեղավոր մարդիկ եք բոլորս ինձ մեզ սկսյալ բոլորս էլ մեղավոր եք բայց կնակ մեզի մաքրել եւ հոգեպես եւ ֆիզիկապես ճարբը լավ չէ բժիշկները գսեն որ ճարբերը վնասակար են այնպես որ 40 օրյա ժամանակը առիթ ծրված է որ նաև մարմինի ճարբերեն մաքրվինք թեթևանանք եւ հոգիով եւ միտքով եւ մարմինով թող աստված օրհնե ծեր բարձ կդամ եւ դուք ալ սիրելի ժողովուրդ որ եկեք այսօր օգնելու ծեր բարձ կա թող աստված տա ամեն սարին մեզի հետ ծափարին գիրագունեի Well, that's not your patient, Banare. Each of Vera. Here's Jamel Derka. Նմանապես, նմանապես. Բարո, բում բարեկենտան բոլորիս։ Բում բարեկենտան բոլորիս։ Այնտեղ ովան կա։
Irdasartmış. Bum barek entam. Ayo. Did you know that if you put... Do you like ham? Did you know if you put meat in that ketchup? Loving, kuzun küpesi. İnce kavandı. İnce kavandı. Kuzum ne kadar bir. Bum bari genden. Մարդը մեզի գիսեղ որ ինչ է գիսեղ որ ոչ կյում։